Ապրում էինք, նկողների մեջ, տենց ահավոր պատերազմեր, լրի մազերը սպիտակած, երեսի մորուքը սպիտակած, ասեցի, որ այդ ինտու չես, ասեց ես եմ յանաճալ, ուղակես ա ուրիշ գրիվա։ Ասում եմ, պապ, շատ եմ գործը չմոմպեմ, թե երբ գալու պազելով գրգեմ քեզ։ Ես անդատ երասներիս պապայիս հետ ես, ու մեկ էլ խոսք հետ ալիս, որ պապ, ես գալում կոմոտ, ես չեմ ուզում դուպտեմ մենակ նուս։ Ասաց ու գնաց, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։